Ես փորձեմ կարճ լինել, հաշվի առնելով նաև Տիկին Հակոբյանի գործերին, պատասխանելու անհրաժեշտությունը եւ Տիկին Ջուլակյանի անդրադարձին, ես կարծում եմ ձեր խոսքերից առաջ դուք պետք է նախ այո նման երևույթը դատապարտեք, ինչը նաև հույս կներշնչեր, որ հետագայում այդ ուղղությամբ աշխատանք առավել արդյունավետ կլինի, խոսքը մասնավորապես Էթիկայի հանձնաժողովի կարգավորումներին է վերաբերում։ Բայց տվյալ դեպքում պատասխանատվությունը և հանրային ընկալման տեսակետից հասարակությանը գնահատելը պահանջում ու պարտադրում է առաջին հերթին հարգանք հանրության և դիմացինի նկատմամբ։ Եվ երբ որ խոսափողը գտնվում է մարդու ձեռքում և ինքը կարող է այդ խոսափողից օգտվելով հայտարարություններ անել, դրանց առաջ նաև պետք է մտածի, որ ի տարբերություն մյուս պատգամավորների, որոնց խոսափողներն անջատված են, չի կարող իրեն թույլ տալ փողոցային բառապաշար։ Սա նաև անհրաժեշտ պատասխանատվության գիտակցում է, որ փոխանցվի նաև դիմացինին։ Սրա մասին է խոսքը գնում։ Ես սպասեմ իհարկե Ալեն Սիմոնյանի պատասխանին, որից հետո անհրաժեշտության դեպքում կարձագանքը։